Ավել նա 86-ից 90 թվականները Կապանի քաղաքորդի գործկոմի նախագահի աթորոս բարձրացնում էր Արարատ Գևորգյանը։ Ղեկավարի պաշտոնը նորույթ չէր նրա համար։ 2067 թվականից վերջինս աշխատել է Հայ Էլեկտրոլիզ միավորման Կապանի մասնաճյուղում, որտեղ ինժեներ տեխնոլոգիտ հասել է գլխավոր ինժեների։ 1978 թվականից 1986 թվականը եղել է ռելեի գործարանի տնօրեն։ Քաղաքորդի գործկոմի նախագահի պաշտոնը զբաղեցնելու առաջարկը Արարատ Գևորգյանը նախնարժեց, ապա երկարատև բանակցություններից հետո մեկ շաբաթ ժամանակ պահանջեց։ Կասկածնել ուներ կարողանա արդյոք իր ուսերին կրել նման պատասխանատվությունը։ Մի քանի ամիս գործկոմի նախագահի պաշտոնակատար աշխատելուց հետո Արարատ Գևորգյանի թեկնածությունը միաձայն ընդունվեց։ Նախորդ ժամանակ օրերին լավ աշխատել, ցանկություն ուներ, խելք ուներ, գիտելիքներ ուներ, աշխատելու պրոբլեմ չկար, լավ աշխատողը ոչ չէր խանգարում, լավ աշխատողը միայն գովում էին և միայն հնարավորություն է տալիս և ասում եմ աշխատել, լավ աշխատող միայն պետք է հստակ աշխատանք, ամեն օր կատարած գործերի հստակացումը տրամ վերջ։ Ես հետո մարդ քաղաքնակ մեծ-մեծ քնարկելով կմնեմ հարմար եմ գործ, հետո ընտրությունը ընկան ինձ վրա, ես աշխատեցի ինչքան ուզում էի։ Նոր պաշտոնում նշանակ նախագահի առաջին քայլը եղավ նա, որ ուսումնասիրվեց բոլոր բնագավառները, պարզելու համար այն բացերը, որոնք չեն համապատասխանում ժամանակակից պահանջներից, ու այնուհետև Արարատ Գևորգյանը իր աշխատակազմով ձեռնամուխ եղավ դրանց լուծման ուղիները փնտրելուն, արդյունքը երկար սպասել չտվեց։ Մեր հիմնական ծանուշները գծով մենք ապահովեցինք առաջադրանքների կատարումը, բոլոր ծանուշները, թե արտնաբերության, թե գյուղատնտեսության, թե շինարարության, թե նոյակապիտալ ներօգումների, բոլոր դեստերան զուգար կատարվեց նաև հասարակայնային անհրաժեշտ, այսինքն ինչ որտեղ ոչ ճշգրիտ պլանավորած աշխատանք, օրինակ ասենք հանրական պատերազմ զոհված ապրանքների շատ հուշարձան կոթողը, եղանի հուշարձան կոթողը, ամենայն շատ բաներ։ Որպես ղեկավար շատ պահանջկոտ էի և միգուցե դրա համար էլ ինձ հետ աշխատելը այդքան էլ հեշտ չէ, ասում է զրուցակիցս, ոչ մի աշխատանք հեշտ չի տրվում, պարզապես պետք է հստակ իմանալ անելիքներդ ու հստակ հայլերով շարժվել դեպի նպատակակետդ, վստահ է Արարատ Գևորգյանը, իսկ իր պարագայում լավ աշխատելը շատ ավելի կարևոր է, չէ՞, որ դրանից էլ կախված բնակչության բարեկեցությունը։ Այդպիսի դեպք կարող պատմել, անգամ ժամը 4-5-ի մոտարկը շուկայի մոտում մեր պետական շենքը հիմա ասես մեր ծառայությունը ընդ, ջերոցումը անջատել ընդեղ, ոչ ես նորը եկել աշխատելը, ոչ ջերոցում անջատել ընդեղ, որա բոլոր շեղումների մասին գրաֆիկից ինչ որ արտակար դեպքերի, ոչ արտակար դեպքերի մասին ինձ գրավոր ինֆորմացիա են տալիս, որ երկու անգամ, մենք սրան ու բերմին դրում ենք ախնել ես դեղ են, դա չէ կապ չունի, մենք խնից մի բերծում են։ Ես գարս եմ տոստում, որ շենքը ջերոցում է, բայն չէ, զանգում է, որ ջերոցում են կազմակերպություն հեկարարի, ասում նա ինչպես է վիճակը, երբ է կրշեցնել, ասում է դե բացել եք, դե ճարել եք, բայն էքուտ ասում է բանկանիք, ես ինչ ասկաց եմ, ինչ ասել է էքուտ, կնզամը վեցին արդեն, ասում է դե գործը, Ասկացի չէ հինգի մետարկնում, ասմ դե գործը պրստում ասորս, ասմ վտարը դեպքում գործը պրստում հասկացվածում չկայալի, ոտը վտարը պտեմ գործը պրստում այն դեպքում եպը վտարը վերաստում է։ Արարատ Գևորգյանը պատմում է, որ իր պաշտոնավարման տարիներին հզոր շինարարություն էր արվում Կապանում, բնակելի շենքերի թիվը աստիճանաբար ավելանում էր, արդյունաբերությունը զարգանում էր, շատ ծրագրեր հաջողվեց իրականացնել, շատերն են այդպես էլ մնացին թղթի վրա, ասում է նախկին ղեկավարը։ Նա գեղեցիկ թաղմաս են ստեղ էլ կավարդի ճանակալում, կարեցել եմ, լավ թաղամաս եմ ուզում կարեցել, ամեն ժամանակակից հարմարություններով, կինոյում, առետ ունվերմանակ, առետ է լավ, բոլոր տեսակի պայմաններով, լավ ավազաններ, մի խոսքը ամեն ինչով նախատես, մի սկսեցինք շենքերը, այդպես ասեց կարոցված, մեզ մաս կարոցները սկսեցինք հիմքերը կարոցեցիք պան, բայց չհաջողվեց ավարտել կարկացածի դեպքերի հետ։ Իր քաղաքը Կապան է, Արարատ Գևորգյանը շատ է սիրում, ասում է ամենահին կապանցիներից եմ, ժամանակին շատ առաջարկներ է ստացել և հնարավորություն ուներ մեկնելու Երևան, նաև Մոսկվա, բայց մտածել անգամ չէր ուզում, որ երբևէ կարող է ապրել ոչ Կապանում, շփվել ոչ այդքան սիրելի իր կապանցիների հետ։ Կապան ժամը եղել է միշտ հարազատ քաղաք և ես շատ հիվանդագին ձևով ձգտել եմ իմ Կապանում, ու մեկ ես միշտ մտածել ես Կապանում ամենաբարձր մարդկային հարաբերությունները, մարդկային լավ հարաբերություններ կա, Կապանում քեզ ճանաչում են, լավ ես քեզ լավ են ընդունում, վատ ես քեզ վատ են ընդունում, այդպես է հանգնում դեպս ախտիները, բայց
Երևանը մի ձևաչափ չէ, Մոսկվան մի ձևաչափ չէ, Սովորական, այդպես իրական չմարդ լավ ասում, որոնք իրան ճանաչում են, հարգանքը արժանի հարգում են։ Խանգորդկոմի նախագահի պաշտոնաթողնելուց հետո Արարատ Գևորգյանը եղել է Մարզպետարանի վարչատնտեսական բաժնի պետ, ապա քաղաքային էլեկտրոցանցի տնօրեն, հետո Հայփոս ընկերության փոխտնօրեն։ Իսկ այսօր արդեն Սյունիքի մարզային ՀԴՀ-ին տեսչության առաջատար մասնագետ է, բայց դա չի խանգարում նրան ակտիվ հետևել քաղաքական զարգացումներին, նույնիսկ որոշ հարցերի առիթով ինքս ինձ հետ վիճում եմ, ասում է Արարատ Գևորգյանը։ Այսօր ինձ ամենուր ճանաչում է, նույնիսկ նախագահի նկատմամբ վերաբերմունքը շատերի մոտ պահպանվել է, հաճույքով պատմում է վերջինս։ Այսօր ավելի շատ ազատ ժամանակ ունի ընտանիքի հետ անցկացնելու համար, ինչը երկար տարիներ խնդիր էր։